Հայաստանը ճանապարհային քարտ է, 13 նախագիծ է ներկայացրել Եվրամիությանը, Բրյուսելը պատրաստ է աջակցել, բայց մինչև այդ Արցախի մասին վարչապետը Եվրախորհրդարանի արտաքին հարաբերությունների հանձնաժողովում հայտարարեց, որ տարածաշրջանում խաղաղությունն ապահովելու տնտեսական բեռը Հայաստանի ուսերին է, եւ որ Ադրբեջանին պետք է բերել երկխոսության ու ստեղծել կարգավորման միջավայր։ Երկրորդ քայլը համապատասխան ձևաչափի ստեղծումն է, որը կբերի մեզ առարկայական բանակցության, և ցանկանում եմ շեշտել, որ դա աննար է առանց բանակցային գործընթացում Լեռնային Ղարաբաղի ներգրավվածության։ Նույնը հնչեց նաև Եվրահանձնաժողովում, շուտով կկայանա Փաշինյան-Ալիև հանդիպում։ Առաջիկա մեր հանդիպումը նվիրված է լինելու այդ թվում նաև ֆորմատի շուրջ հնարավորություններին, որովհետև մենք կարծում ենք, եւ մեր դժգոհությունը չի փոխվել, որ անհրաժեշտ է հարցի կարգավորման, արդյունավետ կարգավորման համար նախ եւ առաջ արդյունավետ ֆորմատ ստեղծել, որի նպատակը պիտի բանակցային գործընթացին Լեռնային Ղարաբաղի մասնակցությունը ապահովի։ Եվրահանձնակատար Յոհանես Հանն ասաց, որ կարգավորման հարցում Եվրամիության աջակցության նոր ձևաչափ ստեղծել պետք չէ, քանի որ այս հայտարարությունը հնչեց Արցախը բանակցության վերադարձնելու կոնտեքստում, հայկական լրատվադաշտում դա այլ կերպ հասկացվեց։ Ահա թե ինչ էր ասել Եվրահանձնակատարը. Ինչ վերաբերում է մեր աջակցությանը, կարծում եմ, որ պետք է թողնենք ամեն ինչ գործող ֆորմատով, նոր բան չստեղծենք, բայց շատ կարևոր են փոխվստահության զարգացման միջոցները, եւ մենք դրսից, որպես Եվրամիություն, կարող ենք աջակցել ամբողջ տարածաշրջանին։ Արցախի մասին խոսեց նաև Եվրոպական խորհրդի նախագահը։ I am encouraged by the recent contacts between the leaders of Armenia and Azerbaijan. Ես խրախուսում եմ Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների հանդիպումները ստատուս քվոն անկայուն է, հակամարտությունը չունի ուժային լուծում, այն պետք է կարգավորվի միջազգային իրավունքով։ Վիզաների հարցը. Հայաստանը հայցել է Բրյուսելի աջակցությունը վիզաների ազատականացման բանակցությունը սկսելու համար։ Հայաստանի քաղաքացիները ցանկանում են ազատ մեկնել Եվրամիություն։ Հուսով ենք, որ այս հարցում որոշումներ կկայացվեն։ Որոշումն արդեն կա, Բրյուսելը ոչ միայն կողմ է, այլև խոստանում է աջակցել անդամ երկրների հետ բանակցություններում։ Մենք կողմ ենք, որ վիզաների ազատականացման բանակցությունը սկսվի որքան հնարավոր է շուտ։ Մենք ուզում ենք, որ ավելի շատ հայեր գան Եվրամիություն եւ հակառակը, որ մեզ ավելի լավ ճանաչեն։ Վարչապետ ես զրուցելիս ասել ենք, որ այս հարցում ավելի ակտիվ կերկխոսենք անդամ պետությունների հետ։ Եվ խոշոր ծրագրերի մասին, մեգա նախագծեր, որոնք վերաբերում են ճանապարհներին, ջրային ռեսուրսների կառավարմանը, դպրոցաշինությանը, բիզնես հատվածին։ Բրյուսելը կոգնի, բայց ակնկալում է նաև կառավարության ֆինանսական մասնակցությունը։ Որքան շատ բարեփոխվի Հայաստանը, այնքան շատ կլինի մեր ֆինանսական եւ քաղաքական աջակցությունը։ Այս պահին 17-20 թվականների համար մենք նախատեսել ենք 176 միլիոն եվրոյի աջակցություն մարդու իրավունքների պաշտպանության եւ հիմնարար բարեփոխումների համար։ Եվրահանձնաժողովի բարձր տրամադրությամբ նախագահը վարչապետին հրաժեշտ տվեց իրեն հատուկ ոճով։ Նիկոլ Փաշինյանին կրկին հրավիրեցին Բրյուսել այս տարվա մայիսին։ Այս հանդիպումներով Նիկոլ Փաշինյանի այցի քաղաքական հատվածն ավարտվեց, բայց վարչապետը մեկնեց նաև համալսարանական Լյուվեն քաղաք, ծանոթանալու գիտահետազոտական բացառիկ ուսումնասիրությունների հետ։ Լյուվենը Բելգիայի համալսարանական հայտնի քաղաք է, որտեղ տեղակայված են գիտակրթական գերժամանակակից կենտրոններ։ Հայաստանը նրանց հետ կգործակցի բարձր տեխնոլոգիաների եւ նորարարությունների ոլորտում, իրականացնի համատեղ կրթական ծրագրեր, հետազոտական աշխատանքներ, սկսում են գործակցության հուշագրերով։ Դավիթ Սարգսյան, Ժամանակակարգ։